Դուք կողմ եք որ աղջիկները ծառ այն բանակում։ Այո։ Ինչու։ Որովհետև մեր երկիրը շրջապատված է թշնամի պետություններով երկու ամենայն դեպս, ու պետքա որ մեր աղջիկները անպայման զենք կրեն։ Ես ինքս էլ կրակելու գնացի։ Դուք ինչ կասեք։ Ես էլ եմ կարծում, որ հիմա այս դրությամբ պետքա ուրիշ ժամանակ կասեի չէ։ Ես դեմ եմ։ Որտեղ երկրում տղամարդիկ երեք են որ պաշտպանեն։ Կանայք նստեն տունը իրանց տան գործերով, իրանց երեխեք ու սերունդը դաստիարակեն ավելի լավ է։ Ոչ թե տանեն բանակ կռվի։ Я считаю, что правильным, когда в нашей стране должны служить женщины тоже. Это, кстати, у них очень хорошо получается. И уже, по-моему, потихоньку у нас уже есть большое количество женщин, которые желают и девушек участвовать в службе в вооруженных силах Армении. Это правильно? Кажется, давка линейка, пока март концает, кажется, гоним на ринц. А я ничего че. Я так карохен окнен, я кирин ничего че. Կար իրանց չեմ ասում ճիշտ սահմանին պիտի ելնեն, ճիշտ առաջի սահմանին, առաջի գծին պիտի ելնեն կներեք, բայց կարող են օգնեն, չէ։ Եթե քինը ցանկություն ունի ծառայելու բանակում, ինչի՞ պետք է արգելենք։ Зачем? Зачем им служить в армии? Не надо. Не надо? Не надо. Пусть мальчики служат. Ոչ, ոչ, ինչու՞։ Ես կանայք ուրիշ դեր ունեն իրանց կյանքում։ Եթե պետք ունի բոլորն էլ ծառայեն, աղջիկներն էլ մեծանելով հնարավորություն ունի։ Որովհետև ես ծառայել եմ ու կարծում եմ, որ աղջիկների համար հարմար չէ։ Մենակ կամավոր իմ կարծիքով։ Եթե հարկ լինի, իհարկե կգնամ։ Չեմ կարծում, որ պետք աղջիկները ծառայեն բանակում։ Կարելի է, մի կծախ տղաներից ավելի լավ կծառայեն, քան աղջիկները։